Այսօր իրավաբանների հայկական ասոցիացիա հասարակական կազմակերպությունը Եվրոպական միության ֆինանսավորմամբ եւ ԵԱԿ Երևանյան գրասենյակի համաֆինանսավորմամբ կոռուպցիայի դեմ պայքարի բազմակողմանի խթանում ծրագրի շրջանակներում իրականացնում է մաքսային ոլորտում առկա կոռուպցիոն ռիսկերը թեմայով հակակոռուպցիոն միջոցառում, որը հնարավորինս կնպաստի քաղաքացիների եւ գործարարների շահերի եւ իրավունքների պաշտպանությանը մաքսային ոլորտում հնարավոր կոռուպցիոն ռիսկերից։ Ուզում եմ նշել, որ Շիրակի մարզպետարանի եւ իրավաբանների հայկական ասոցիացիա հասարակական կազմակերպության միջեւ տարիների ընթացքում ձևավորվել է համագործակցություն նպաստելու կոռուպցիայի կանխարգելմանը եւ կոռուպցիոն ռիսկերի նվազեցմանը։ Անցած տարի մենք որոշեցինք փաստորեն նոր ուղղություն մտցնել, այսինքն նաեւ հակակոռուպցիոն ծրագիր իրականացնել մասնավոր սեկտորի հետ կապված, կարևորելով այդ ոլորտը եւ հասկանալով, որ սա այն շարժիչ ուժը կարող է հանդիսանալ, որը կարող է իր ներուժով պայքարել կոռուպցիայի դեմ։ Եվ անցած տարի կարծես թե արդեն ոնց որ հիմքը դրեցինք եւ բավականին հաջող սկսվեց ծրագիրը, այս տարի մենք որոշեցինք այն շարունակել եւ ծրագիրը իրականացնել թեմատիկ, այսպես ասած, քննարկումներով։ Մենք գիտենք, որ ապրիլյան պատերազմի 4 օրերը հստակ ցույց տվեցին մի քանի բան, եւ մեր հերոսամարտը, մեր խիզախ տղաները, որոնց ուրեմն շատերի մասին դեռ պետք է մեր մատաղ սերունդը իրենց սխրագործություններով կրթվի, դաստիարակվի, բայց նաև մի շատ կարևոր այլ բան ցույց տվեց այս 4 օրյա պատերազմը, դա կոռուպցիան էր եւ դրա տեսանելիությունը եւ հասկանալիությունը մեր ոչ միայն արդեն իշխանությունների կողմից, այլ նաև մեր ժողովրդի կողմից։ Միշտ այդ կոռուպցիան եղել է, կոռուպցիոն ռիսկերը եղել են, բայց դրանք երբեք արյան տեսք չեն ստացել։ Ապրիլյան պատերազմի այս օրերին կոռուպցիան հստակ ցույց տվեց մեր այն տղաների, հերոսների նաև մահվան տեսքով, որ այո, հասարակությունում այսօր խոր արմատներ է գցել այդ երևույթը։ Եվ շատ կարևոր է, որ ներկայումս կառավարությունը համապատասխան կամք է դրսևորում եւ այդ կամքի նաեւ վկայությունն է նաեւ այսօրվա հանդիպումը, երբ համակարգի ներկայացուցիչները, այդ թվում արդարադատության նախարարության, ֆինանսների նախարարության, պետական եկամուտների կոմիտեի ներկայացուցիչները այսօր ներկայ են այս սրահում եւ մեր հետ փորձելու են այդ մեր կողմից բարձրացված խնդիրները քննարկել։ Ես ասում եմ, հետագայում այդ խնդիրները, երբ որ մենք քարտեզագրենք, մենք առաջարկելու ենք ստեղծել համապատասխան աշխատանքային ձևաչափեր դրանց մասնագիտական լուծումները տալու համար։ Գործարար միջավայրում ամեն ոլորտում, այսպես ասեմ, գործարար միջավայրին առնչվող կոռուպցիայի հետ կապված խնդիրներ կան։ Խնդիրները շատ են նաև հարկային համակարգում, հարկային ոլորտում, բայց եթե չեմ խոսում հարկային ոլորտի համար, դա առանձին քննարկումների առիթ կլինի, եւ հուսով եմ կարողանանք առավել մանրամասը քննարկենք նաեւ հարկային խնդիրները։ Ընդհանրապես կոռուպցիայի խնդիրները պետք է դասակարգել երկու մասի, կարծում եմ։ Մեկը բխում է ոչ հստակ օրենսդրությունից, այսպես ասենք, այսքան օրենսդրության պարզություն հստակեցում, այլ շատ մեծ ծավալուն աշխատանք այստեղ անելու, եւ թե ինչպես է այդ օրենսդրությունը կիրարկվում, ինչպես են պետական մեր պաշտոնյաները, գործիչները, դերասները ընդհանրապես իրականացնում այն ընթացակարգերը, որոնք որ օրենքով սահմանված են եւ ինչպես են կիրարկում դրանք։ Միջազգային դա շատ նորմալ է, որ ներկայացություն հայտնողածին պարգևատրվում է դրաժմած, որովհետեւ նրանք ռիսկի տակ կենտրոնում իրենց անձը հիշող հանրության եւ վերջինս կրկին եղել է նախկին աշխատակից այդ կազմակերպության։ Եվ հաջորդ վերջին եղանակը դա ուրեմն ծառայությունների մատուցման հետազոտությունը իրականացում, սա նույնպես հիմնականում պետական մարմինները պետք է իրականացնեն, որպեսզի տեսնեն ինչ
լուսումներները ինչ խնդիրներ կա, օրինակ այս սրվեյները, այս հետազոտությունները օգտագործվում են, որպեսզի տեղեկությունները ձեռքբերեն սպասարկման որակի, այդ թվում հանրային ծառայությունների մատուցման խոչընդոտող գործոնների վերաբերյալ։ Ռեպլիկի կարգով մի բան ասեմ, որ հարցերից մեկի ժամանակ հարց եղավ, թե դուք վստահ եք, որ ձեր պաշտոնյաները դուք կամ ձեր վերադասը կամ ձեր գոլեգաները ցանկություն ունեն կոռուպցիայի վերացման համար։ Ես նորից, իհարկե պատասխանեցի այդ հարցին, բայց նորից ավելեմ այդ առումով։ Դա հիվանդագին երևույթ է, դա կոռուպցիան ընդհանրական երևույթ է, դա իմ անձնական կարծիքն է և դա չարիք է հասարակության համար։ Եվ ցանկացած պետական պաշտոնյա այդ հիվանդագին երևույթը ընկալելով այդնվում է հիվանդ մարդու կարգավիճակում։ Ես չեմ պատկերացնում հիվանդություն ունեցող մարդ, որը չուզենա բուժվել այդ հիվանդությունից։ Եղավ, շնորհակալություն։